Գորիսում գործող շինանյութերի ծիածան խանութն այսուհետ գործում է նոր հասցեում՝ Գուսանաշոտի 32, խանութ սրահն առաջարկում է նոր տեսականի, նոր պայմաններ։ Ծիածանն առաջարկում է որակյալ շինանյութեր, էլեկտրատեխնիկայի լայն ընտրանի, շքեղ ջահեր, որոնք անկրկնելի տեսք կհաղորդեն ձեր ինտերիերին։ Ծիածանում կարող եք ձեռք բերել նաև տնտեսական ապրանքներ, սանտեխնիկայի սալիկների մեծ տեսականի։ Խանութում առաջարկվող ողջ տեսականու համար գործում են մեծ ձեղչեր, իրականացվում է նաև ապառիկ վաճառք, ապառիկը տեղում 0% տոկոսադրույքով։ 100,000 դրամի գնումներ կատարելու դեպքում Սյունիքի մարզում առաքում եք իրականացվի անվճար։ Ծիածան խանութ սրահ, այստեղ ամեն ինչ ոչ միայն հասանելի է, նաև մատչելի է։